Հյուսիսային Հոլիվուդի ռեստորաններից մեկի դուրն է բացում Հայաստանի Սփյուռքի հարցերով հանձնակատարը ներս մտնում։ Հայ համայնքի ներկայացուցիչների հետ պետք է հանդիպի, բայց նրանք Սինանյանին սուլոցներով են դիմավորում։ Սև պաստառ են բարձրացնում, վրան անգլերեն գրված Զարես Սինանյանը դավաճան է։ Սփյուռքի հարցերով հանձնակատարը փորձում է ուշադրություն չդարձնել, առանց ակնոցը հանելու նստում է սպասում։ Բայց գրքերն ավելի են թեժանում, հայերը հանում են Արցախի դրոշն ու վանկարկում։ Սինանյանին ստիպված ուղեկցում են հանդիպումը տապալացների խոսքով խոհանոց։ Ես ասում եմ, կարևի ակնոցներ վերցնի աչքերից եւ այդ դիմավորման արժանուց հետո անմիջապես իրեն տանում են խոհանոց։ Այնտեղ պահկվում է մի տեսակ միջև, այսպես իրավիճակ մի քիչ հանդարտվի կարողանա դուրս գալ։ Իրավիճակը չի հանդարտվում, քաշքշուկ է սկսվում հանդիպման կազմակերպիչների ու մասնակիցների միջև։ Հայ համայնքի ներկայացուցիչները դուրս են գալիս սրահից, երբ համոզվում են, որ հանդիպումը տապալել են։ Ներսում մարդ չկա, միայն ռեստորանի աշխատողներն են, իսկ այն ցուցարարները, ակցիայի մասնակիցները այստեղ հերթական ակցիան են իրականացնում։ Ակցիայի մասնակիցների խոսքով իրենց դուրս գալուց հետո է միայն Սինանյանը դուրս եկել խոհանոցից, հանդիպել ոչ թե հայ համայնքի, այլ սրահի ներկայացուցիչների հետ։ 10 հոգի են եղել, 10 հոգուց էլ մի քանիսը նույն սրահի աշխատողներն են եղել։ Ոչ միայն Լոս Անջելեսում, այլ եթե նայեք Սփյուռքյան տարբեր համայնքներում, երբ աշնատարները գնում են ընդհանրապես համայնքային հանդիպումներից խուսափում են, քանի որ գիտեն ինչպեսի դիմավորման են արժանանում։ Ամերիկահայ համայնքի ներկայացուցիչ Ռոբերտ Մարկարյանի կարծիքով, եթե մյուս պաշտոնյաները կարողանում են, ապա Սինանյանը ի պաշտոնե չի կարող խուսափել հայ համայնքի հետ հանդիպումից։ Գլենդելի հայերը համոզված են, Սինանյանն ուզում էր հանդիպել իրենց հետ, որ ցույց տա, թե Սփյուռքը աջակցում է Հայաստանի իշխանությանը։ Զարես Սինանյանը Գլենդելի քաղաքապետ է եղել, այդ ժամանակ ձեռք բերել հայ համայնքի վստահությունը, ու հիմա Գլենդելի հայերի այսպիսի արձագանքը Ռոբերտ Մարկարյանի կարծիքով Սինանյանի համար անսպասելի ու ցավոտ էր։ Լիլիթ Գասպարյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։